ազգի ու կարգի։ Վերակնիչ բողոքը ներկայացնել ու ծառայջ մոտավորապես մի կես ժամ խոսվեց այն մասին, որ ստի հանրահավաք չլինել, բայց այդ հանրահավաքն էլ ընդհանրապես դատարանին խնդրում եմ ես, որ դատական նիստի կարգը պահվի այնպես, որպես ոնցով պետք է կատարվի։ Դատական նիստի ընթացքում դատարանի օրդորները լրելու վերաբերյալ չեն լսում, դատական նիստերի դահլիճից ինչ-որ մեկը որոշում է, որ պետք է հեռացվի, կարգադրիչներին հրամայում է, որ պետք է հեռացվեն այդ անձին։ Ով որ ձեն անում ընդհանրապես, պետք է հեռացվի դատական նիստերի դահլիճից։ Նույնիսկ օպերատորները, ովքեր խանգարում են մեզ ելույթ ունենալ, պետք է հեռացվեն և այդ գրատվամիջոցը չպետք է հրապարակի այս ամեն ինչը դա։ Որտեղ սա դատարան է։ Ոչ թե դատավորը նախազգուշացնի, հայտարարի կոչ անի, որ լռեն, հարգելով ուրիշների աշխատանքը, տեղում ինչ-որ մեկը մյուսին դիտողություն անի կամ հայտարարություն անի կարգադրիչին հանձնարարի, թե հեռացու դատական նիստերի դահլիճից։ Ինչ վերաբերում է բողոքի նստեղության, ես նախ ասեմ, որ իմ ելույթում մի քանի անգամ շեշտեցի, որ պարոն Արումյանի հայտարարությունը ես շատ ճիշտ եմ հասկացել և համաձայնել եմ նույնիսկ, ավելին արձանագրել եմ, որ առաջնաձևս համաձայնել է ձեր հետ, բայց այն հայտարարությունը, ձևակերպումը, որում այսպիսի միտք կար, որ խոչընդոտելու ռիսկը գրավի պարտադիր պայման է, ես ինքամեն ասեցի, որ դա այլ ընկալում է ձևավորում, թե չէ ես էլ ձեր կարծիքին էի, որ պետք է ռիսկը լինի, որ չզոհացվի, և շեշտել եմ առաջնաձևի դատարանը ևս այդպիսի ռիսկ տեսել և այդպիսի ռիսկը չզոհացնել հնարավոր չի համարվում։ Ինչ վերաբերում է գրավի կիրառման հնարավորության այն համատեքստում, թե օրենսդրական կարգավորումները թույլ տալիս են պետության միջոց դարձնել, գանձել գրավը, թե ոչ, մենք ակնհայտորեն այս դեպքում գործունենք օրենսդրական բացի հետ։ Ուրեմն սահմանադրական դատարանի կայուն պրակտիկան այսպիսի ձևակերպում ունի, պրակտիկայում այսպիսի ձևակերպում է եղել, և ոնց որ պարոն Պարթևանյանն է ասում, այսպես չի, որ այստեղ չի, որ պետք է դա բացահայտեն, ասում է այն դեպքում, երբ իրավունքի բացը պայմանավորված է իրավակարգավորման ոլորտում գտնվող կոնկրետ հանգամանքների առնչությամբ, նորմատիվ պատվիրանի բացակայությամբ, ապա նման բացի հաղթահարում օրենսդիր մարմնի իրավացության շրջանակներում է։ Մենք ակնհայտորեն պատվիրան չունենք օրենսդրական, նորմատիվ պատվիրան չունենք այն մասին, որ որևէ մեղադրյալի կողմից քննությանը խոչընդոտելու դեպքում նրան ուզած գրավի գումարը կարող է պետության միջոց դարձվել, չկա այդպիսի նորմատիվ պատվիրը։ Թեև սահմանադրական դատարանը հենց այդ նորմատիվ պատվիրանի բացակայությունը սահմանադրության հակասողը ճանաչել, բայց այդ նորմատիվ պատվիրանը շարունակում է բացակայել, և սահմանադրական դատարանն է ասում, որ այդ նորմատիվ պատվիրանի բացակայության դեպքում կարգավորման դիրույթը հենց օրենսդիր մարմինն է։ Այդ իսկ պատճառով մենք գտնում ենք, որ գործող իրավակարգավորումների պայմաններում սահմանադրական դատարանի որոշումը, որոշման երկրորդ մասը, երկրորդ կետը, որը մենք ևս շատ դատարացել էին, ամենևին չի նշանակում, որ դրանով այդ գրավի գումարը պետության միջոց այդ դեպքում դարձնելու պատվիրան է սահմանում։ Սահմանադրական դատարանը այդպիսի նորմ չէր կարող սահմանել, չի սահմանել, այդպիսի նորմ կարող է սահմանել օրենսդիր մարմինը, օրենսդիր մարմինը դեռ ժամանակ ունի կարծեմ այդ դեպքի նոր սահմանելու և խափանման միջոց գրավի իրավակարգավորումներն ավելի պատշաճ դարձնելու, որի կողմնակիցը նաև ես եմ, և պետք է շեշտեմ այս համատեքստում, որ սահմանադրական դատարանի արձանագրած ամեն ինչը այստեղ վաղուց քրեական դատավարության իրավունքի գիտության մեջ հասունացած, քննարկված, չարչրված, նույնիսկ հանգամանքներ են և վիճելի էլ չէ, բայց դրա համար օրենսդրական կարգավորումներ են պահանջվում, այդ օրենսդրական կարգավորումները չկա։ Կլսեմ ձեզ, բայց ըստ էության ձեր դիրքորոշումը լսել են, արդեն ընկալելի է, կարծում են երկխոսության չմերով։ Պան Պետրոսյան, ունեք շատ կարճ, ընդհանուր, երի խնդրել չկրկվեք, որովհետև դատանը…